Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Factor TV հյուրը Արևելագետ տարածաշրջանային հարցափորձագետ Արմեն Պետրոսյանը, ողջույն պարոն Պետրոսյան։ Եգիպտոսի, Քաթարի եւ Միացյալ Նահանգների միջնորդությամբ Շարմ էլ-Շեյխում այսօր Իսրայելի եւ Համասի անուղղակի բանակցություններն են Միացյալ Նահանգների նախագահի նախաձեռնության պլանի համաձայն նպատակը վերջ դնել Գազայում 2 տարի շարունակվող այս պատերազմին, պատանդներին ազատ արձակել, ինչքան է հավանականությունը, որ դա տեղի կունենա։ Շնորհակալ եմ հրավերի համար, իդեպ հոկտեմբերի 7-ին լրանում է 2-րդ տարին Գազայի պատերազմի վաղ, տեսեք, ավելի մեծ է հավանականությունը, որ այս համաձայնությունը կայանա եւ հրադադարը կլինի, քան հակառակը։ Ես սա էլի համեմատական կարգով եմ ասում, որովհետև համեմատում եմ նախորդ փորձեր, որովհետև սկսած 2023-ի հոկտեմբերից անընդհատ փորձեր արվում են, որպեսզի այդ հրադադարը հաստատվի։ Ընդ որում ասեմ, դեռևս 2023-ի նոյեմբերի վերջին, մեկ շաբաթյա առաջին հրադադարը եղավ, որի ընթացքում մի քանի 100 գերիներ Համասն արձակեց, եռակի անգամ կրկնակի, եռակի անգամ ավել Իսրայելն արձակեց, հումանիտար որոշակի աջակցություն եղավ եւ կրկին ռազմական գործողությունները սկսվեցին։ Բայց կրկնում եմ, 2 տարվա ընթացքում անընդհատ բանակցությունները տեղ ունեցան, այնպես չէ որ բանակցային գործընթացը դադարեցել է, բայց հաշվի առնելով մի շատ օբյեկտիվ գործոններ, ոնց մասին կխոսենք, այդպես էլ պատերազմը չի դադարեցվել։ Հետաքրքիր մի էլի օրինակ բերեմ, ընդհանուր առմամբ 2 լուրջ ծանրակշիռ հրադադար է եղել։ Երկրորդը հաստատվել է ընթացիկ տարվա հունվարի 19-ին Դոնալդ Թրամփի պաշտոնավարումից 1 օր առաջ, որտեղ եթե հիշում եք, թե նրա նախընտրական խոսքերում եւ թե մինչեւ ինագուրացիան անընդհատ հայտարարում էր, որ ինքը գալու եւ բոլոր կոնֆլիկտներին վերջ է դնել, դիմում էր տարբեր կոնֆլիկտային կողմերին իրենց միջև եղած հակամարտությունները դադարեցնել եւ քանի որ Նեթանյահուն որոշակի բարդ հարաբերություններ ուներ Թրամփի հետ, որովհետեւ նախորդ, այսինքն երբ որ 2020-ին Թրամփը չվերընտրվեց, Նեթանյահուն առաջիններից էր, որ ուրեմն շնորհավորեց Բայդենին եւ հիշում եմ, որ Թրամփը կարծեմ X-ում գրառում էր արել, որ Նեթանյահուն իր նախագահության շրջանի ամենամեծ հիասթափությունն է։ Եվ որպես այսպես դրական նոտայով սկսեն փոխհարաբերությունները, հունվարի 19-ին կանգնեցրեց հակամարտությունը պատերազմը, բայց մարտին դարձյալ վերսկսվեց։ Հիմա արդեն մենք ունենք նախագահ Թրամփի կողմից նախաձեռնված անմիջական գործընթաց եւ ամենակարևոր բովանդակային տարբերությունը հենց նախորդ հրադադարների եւ ներկա հրադադարի միջեւ հենց անձամբ Դոնալդ Թրամփն է, նրա վարչակազմն է եւ այն կողմը, որը փաստացի չի ընդունի կամ չի շարժվի Դոնալդ Թրամփի առաջարկած ծրագրով դրան սպառնում է հաշվի առնելով Դոնալդ Թրամփի վարչակազմի կառավարման առանձնահատկություններ, բավականաչափ լուրջ բարդություններ։ Եվ այս առումով երևի թե հենց այս հանգամանքն է, որ թույլ է տալիս, որ կանխատեսելու, որ այս հրադադարը կարող է ավելի կանոն լինել։ Չնայած ասեմ, որ բովանդակային բազմաթիվ գործոններ նույնն են եւ մեծ հաշվով Իսրայելի համար դեռ թողնում են տեղ հնարավորություններ իր նախանշած ծրագրի հետևից գնալու։ Շատ լավ, 2 անգամ, եթե չեմ սխալվում, եղել է հրադադար, բայց Իսրայելը շարունակել է պատերազմը։ Ինձ հետաքրքիր է այս անգամ Իսրայելը ունի ռեսուրս էլի ձեռք բերելու հրադադարի համաձայնություն, բայց ինչ որ պատճառներ բերելու հետագայում շարունակելու, երբ որ գերիներ կստանա կամ ընդհանրապես այստեղ մաքսիմալիստական պահանջներ առաջ քաշելով, նաև կուզեի այս հարցից հետո անդրադառնանք հրադադարի հավանական բովանդակության շուրջ, Գազայի ճակատագիրը ինչ է լինելու, բայց մինչ այդ Իսրայելի ռեսուրսներն են։ Շատ լավ հարց եք տալիս, որովհետև այո, այս պահին Միացյալ Նահանգների առաջարկած ծրագիրը չընդունելը ենթադրում է որոշակի ռեսուրսներ Իսրայելի համար։
ես հենց դրա համար առանձնացրի այդ Միացյալ Նահանգների ուրեմն իշխող վարչակազմի գործոնը, ինչու որովհետև հաջորդ տարի Իսրայելում տեղի ունենալու ընտրություններ։ Մեծ հավանականությամբ դրանք կլինեն հերթական ընտրություններ, չնայած խոսվում է նաև արտահերթի հավանականության մասին, որը եւս չի բացառում։ Հիմա Նեթանյահուի համար մինչև այժմ Գազայի հակամարտությունը եւ դրան հարակից մյուս բոլոր պատերազմները կամ ռազմագործողությունները, որոնք էականորեն բարելավել են Իսրայելի անվտանգային միջավայրը, ուղղված Լիբանանում Հիզբալլահի դեմ, Սիրիայում տեղ ունեցած իշխանափոխությունը եւ իշխանափոխությունից հետո էլի Իսրայելի շատ կարևոր թիրախային գործողություններն ուղղված սիրիական ռազմական ներուժին, այդտեղ սահմանային դիրքերի բարելավումը, Իրանի դեմ պատերազմը, հա, այս բոլորը մեծ հաշվով Նեթանյահուի համար նաև ընձեռել են շատ կարևոր խաղաթղթեր, հաղթաթղթեր անգամ հաջորդ ընտրություններին ընդառաջ։ Բայց չմոռանանք, որ այդ բոլոր գործողություններն էլ տեղի են ունեցել զուգահեռաբար Գազային պատերազմի, որին կից, որին հարակից եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ իսրայելական հասարակությունը տրամադրված էր որպեսզի կառավարությունը մեկընդմիշտ լուծի իր անվտանգային խնդիրները եւ կառավարությունն էլ նախանշում էր բավականաչափ այս պահին գոնե ծայրահեղական թվացող նպատակներ, որպես օրինակ տեսեք մին Գազայում բացի Համասի իշխանության չեզոքացումը, այլ մեծապես նաեւ Գազայի բնակչության տեղահանումը, այսինքն եւ օկուպացիան, այսինքն կամ իրենց ասելով միացումը, հա, Գազայի, այսինքն սա ինչ է ենթադրում, որ եթե իսրայելական կառավարության պլաններով առաջնորդվենք, իրենք անգամ պայմանավորվում են աֆրիկյան մի շարք երկրների հետ, որտեղ պետքա տեղափոխեին Գազայի բնակչությանը, դե Եգիպտոսը մերժեց, արևան երկրները Իսրայելի մերժեցին։ Իսկ իրենք ունեն պլան մաքսիմում Գազան ուրեմն բնակչությունից ազատել եւ տարածաշրջանը կցել Իսրայել պետությանը, բայց դա տեղի չունի։ Ավելին, անգամ ըստ Դոնալդ Թրամփի պլանի, անգամ Գազայի վերահսկողությունը չի վերապահվում ամբողջովին Իսրայելին։ Այո, որոշակի անվտանգային առումով Իսրայելը ներգրավվածություն ունենալու է, բայց կառավարումը ըստ այդ ծրագրի փաստացի վերապահում է պաղեստինյան այլ ինչ-որ տեխնոկրատ ուժերի եւ բացի այդ խոսք է գնում նաեւ այլ արաբական երկրներից ներգրավության մասին։ Այստեղ Համասը, ինչքան գիտեմ, ուզում է ինքը մասնակից դառնալ։ Այո, Համասը ուզում է նաեւ մասնակից եւ այս բանակցություններում Համասի ներգրավվածության եւ նաեւ այսպես պայմաններից մեկն է լինելու է, որպեսզի իր ներգրավությունը եւս լինի։ Հիմա սա մի կետ է լինելու, որը հանգիստ ես կարծում եմ, եթե այդ իսրայելական կառավարության հաշվարկները, այսինքն թույլ տան, դա օգտագործելով Իսրայելը կարող է վերսկսել այդ պատերազմը։ Հիմա եթե գամ ուղիղ ձեր հարցին արդեն պատասխանեմ, շատ բարդ է, այսինքն իսրայելական կառավարությունը ինքը պետք է հաշվարկի, արդյոք կարողանա գնալ իր ծրագրերի հետևից, թե ոչ։ Առաջնային խնդիրը այս պահին 48 պատանների եւ նրանց մարմինների վերադարձի հարցը լուծելն է, որոնցից 20-ը դեռևս խոսում է, որ ողջ են, հա։ Եթե այդ հարցերը լուծեն, դրանից հետո գոնե Իսրայելի ներսում կառավարության դեմ այսպես բողոքի գործողությունները ինչ որ մի շերտով կնվազեն, բայց ընտրություններին ընդառաջ մենք չենք կարող ասել ունենք Դոնալդ Թրամփի կառավարությունը ինչպեսի մոտեցում կունենա, հա, այսինքն արդյոք Թրամփը չի այսպես նեղսրտի Նեթանյահուի վարքագծից, որտեղ ասեմ դրա օրինակն էլ կա, երկրորդ հրադադարից հետո, երբ որ մարտին կրկին վերսկսվեցին ռազմական գործողությունները, որոշակի սառնություններ են նկատվում Թրամփի եւ Նեթանյահուի հարաբերությունները, անգամ կհիշեք երբ որ տարածաշրջանային կամ իր արտաքին առաջին այցն էր կատարում տարածաշրջան, ի տարբերություն իր առաջին այցի, Թրամփն այդպես էլ չայցելեց Իսրայել։ Եվ այդտեղ խոսում էր այն մասին, որ կա որոշակի լարվածություն երկու առաջնորդների միջև։ Եվ եթե այդ լարվածությունը լինի, բնականաբար դա իր հերթին
ազդելու է իսրայելական ներքաղաքական գործընթացների վրա, որն օգտագործել է ընդդիմությունը։ Այնպես որ միանշանակ ինչ որ բան պնդելը սխալ է, այսինքն քաղաքական ուժերի, այո, հետո նայած թե այս ընթացքը ինչպես կգնա։ Արդյոք Համասը ամբողջովին կգնա պատանդներին, թե ինչ որ փուլում Համասը եւս դուրս կգա բանակցությունից։ Գնայք, ես առաջարկում եմ մենք փորձենք նաև հեռուստադիտողների համար բացել ինչ է Համաս, հա, այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետությունը ի թիվս այլ երկրների ճանաչել է Պաղեստինի անկախությունը, եվրոպական խոշոր պետություններ եւս ճանաչել են եւ դա իհարկե ընկալվում է որպես ճնշում Իսրայելի վրա այս պատերազմի գործողությունները դադարեցնելու, ասենք Էրդողանը համարում է, որ Համասը դա տերորիստական կազմակերպություն չէ, մինչդեռ եվրոպական կամ այլ երկրներ համարում են, որ տերորիստական, այսինքն կա Գազա, որը գտնվում է այդ խմբավորման վերահսկողության տակ, կա Պաղեստին, որը արդեն արևելյան ափն է, որը գտնվում է ավելի, այսպես adekvatին մոտ, հա, քաղաքացիական կառավարման տակ։ Ավելի նրա կառավարումը ավելի այսպես ընդունելի է աշխարհին եւ որոշակի եւ պատերազմը այստեղ չի, Գազայում է։ Հիմա երբ որ ասում ենք Համաս կա համաձայնվի, չի համաձայնվի, Համաս, որը ուներ Իրանի անվերապահ աջակցությունը, Թուրքիայի տարբեր արաբական պետություններ են աջակցել, սրա ռեսուրսները ինչպիսին են, հետաքրքիր է։ Դե տեսեք, հիմա իրականում որպեսզի հեռուստադիտողի համար շատ պատմական էքսկուրսներ չգնանք։ Դե դրա համար ձեզ ասեմ, հիմա այսպես, ես փորձեմ ավելի կարճ ներկայացնել։ Համասը պաղեստինյան դիմադրության շարժում, երբ որ այսպես նայում ենք, ինքը պաղեստինյան այն ուժերից մեկն է, որը փաստացի Պաղեստինյան մի քանի շարժումներ են եղել, սկսած 1948 թվականից, երբ որ ՄԱԿ-ում գլխավոր ասամբլեան բանաձև ընդունեց, որ պետք է պատմական Պաղեստինի տարածքը բաժանվի երկու մասի, Իսրայելի եւ Պաղեստինի։ Իսրայել պետությունը ստեղծվեց, Պաղեստինը այդպես էլ չստեղծվեց, եւ մինչեւ որոշ չի ստեղծում, հիմնականում արաբական երկրների, հետո նաեւ իհարկե պաղեստինցիների պատճառով իրենց այս առավելապաշտական մոտեցում, որ Իսրայել պիտի չլինի։ Այո, Իսրայել պետք է չլինի, մի քանի արաբ-իսրայելական պատերազմներ են տեղի ունեցել, բայց ավելի դեմ է, որ Պաղեստին պետություն լինի։ Դե Պաղեստին Իսրայելը, տեսեք, եթե ժամանակին արաբական երկրները adekvat կերպով իրատեսորեն գնահատեն իրավիճակը, վստահաբար Պաղեստին պետության ստեղծվելու հնարավորությունը ավելի մեծ է։ Նույն 48 թվականին, երբ որ ներողություն 45 թվականներ մականությունը 48 թվականին ստեղծվեց Իսրայել պետությունը, այդ ժամանակ հենց Իսրայել պետության ստեղծման անկախության հռչակման հաջորդ օրը սկսվեց առաջին արաբ-իսրայելական պատերազմը։ Ընդ որում այդ ժամանակ Հորդանանն ու Եգիպտոսը լույս չտվեցին, որպեսզի Պաղեստին պետությունը ստեղծեր։ Մեկը Եգիպտոսը գրավեց Գազայի հատվածը, այն ժամանակ տրանսհորդանանյան թագավորությունը արևմտյան ափը։ Եվ այդպես մինչև 67 թվականը Պաղեստին պետությունը չստեղծվեց եւ արաբական համաարաբական մոտեցումներ ծայրահեղական։ Հետո առաջացավ 90-ական թվական, ավելի ճիշտ 78-70 թվականին, երբ որ Եգիպտոսը դուրս եկավ Միացյալ Նահանգների միջնորդությամբ արաբ-իսրայելական հակամարտությունից, արաբական կողմի դիրքերն ահագին թուլացան, 90-ականներին արդեն Միացյալ Նահանգների ակտիվ ներգրավությամբ սկսվեց բանակցային գործընթաց եւ հենց ՖԱԹ-ը դարձավ, որ ներկայում Հորդանան գետի արևմտյան ափն է վերահսկում, դարավ այն կառույցը, որի հետ Իսրայելը բանակցում էր եւ որոշակի բանակցային գործընթաց այնուամենայնիվ տեղի ունեցավ եւ ըստ դրա ստեղծեց Պաղեստինյան ինքնավարությունը։ Ավելի ուշ 2000-ականներին եւ փուլ առ փուլ իսրայելական կողմը դուրս եկավ այդ արևմտյան ափից կառավարումը հանձնելով ՖԱԹ-ին։ Գազայի հատվածում 2000-ականների սկզբին Իսրայելը միակողմանի դուրս եկավ, Պաղեստինում տեղի ունեցան ընտրություններ, որտեղ փաստացի Համասը հաղթեց, Գազայի հատվածում Համասը հաղթեց եւ եթե չեմ սխալվում, կարող է թվերի մեջ սխալեմ, 2005 թվականին Համասը Գազայի հատվածում այսպես հեղաշրջում իրականացրեց եւ 2005-6-ից փաստացի Համասն է վերահսկում Գազան։ Ընդ որում մեկը մյուսին չեն ճանաչում, այսինքն ճանաչում են, բայց չէին փորձում միասին երկխոսել
այդ ճգնաժամը հաղթարել, չնայած նաև արաբական երկրների կողմից էր փորձեր արվել։ Հիմա եթե հասկանանք ինչ էր տեղի ունենում, Համաս խմբավորումը երբ որ մտավ պաղեստինյան գործընթացների թատերաբեմ, նա ի տարբերություն ունեք Ֆաթի, որը մասնակցում էր բանակցություններին, ավելի կառուցողական դիրքորոշումներ, ինքը ավելի ծայրահեղական մոտեցումներ, այսինքն նրա նպատակը այն նույնն էր, որը կար հենց 40-ականների վերջից արաբների մոտ, որ պետք է ոչնչացնել Իսրայելը, չճանաչել Իսրայելը եւ գնալ ամբողջ Պաղեստինում արաբական պետություն ստեղծելու ճանապարհով, որը իհարկե խիստ անիրատեսական մոտեցում էր եւ փաստացի ինչի հանգեցրեց մեծ հաշվով նրան այն ինչ որ ունենք, այսինքն դրան զուգահեռ էլ իսրայելական կողմը իր արտաքին եւ միջազգային հովանավորների դեմս միացան եւ նաեւ գործընկերների միջոցով շատ հաջող կերպով կարողացավ ներկայացնել Համասը որպես ծայրահեղական խմբավորում, ահաբեկչական խմբավորում եւ երբ որ օրինակ 2023-ի հոկտեմբերի 7-ին այդ հարձակումը տեղի ունեցավ, այդ ստեղծված քարոզչական դիվանագիտական հիմքերը օգտագործվեցին Համասի դեմ մինչև այսօր ծավալվող պատերազմը իրականացնելու եւ դա միջազգային հանրության համար ընկալելի դարձնելու համար։ Այսինքն սա էր հիմնական տարբերությունը, բայց ինչն է հետաքրքիր, որ այնուամենայնիվ Համասի գաղափարները ավելի մեծ ընկալում ունեն պաղեստինյան հասարակության շրջանում, որովհետեւ երբ որ հաճախ այս կարծիքը շատ հետաքրքիր կարծիք է, որը նաև Իսրայելում է շրջանառվում եւ իհարկե արաբական, մուսուլմանական երկրներում, Համասը ոչ այնքան խմբավորում եւ կազմակերպությունն է, այլ Համասը ավելի շատ գաղափար է, գաղափարախոսություն, որտեղ դեռևս մանկապարտեզից սկսած դպրոցական տարիքում պաղեստինցի երիտասարդներին կրթում են հենց այդ գաղափարներով, այսինքն իսրայելցի հրյա սպանելու Պաղեստին արաբական պետություն, այսինքն անկախ պետություն ստեղծելու եւ այլն, բայց ինչպես արդեն նշեցի, իհարկե ուժերը անհամաչափ են եւ սա է պատճառը, որ այսօր տեսնում ենք մի կազմակերպություն, որը երևի թե իր վերջին այսպես ասենք, շունչն է Համասը, այո, Պաղեստինի տարածքում, բայց մի կարևոր հանգամանք։ Այս ռազմական գործողությունների արդյունքում կարծում եք երկու տարվա։ Իհարկե, դե մեծ հաշվով ամբողջովին վերնախավը գլխատված է մի քանի անգամ տեսեք, նման կազմակերպությունների դեպքում էլ չնայած Իսրայելի անընդհատ գործողություններով այնտեղ ունի եւ քաղաքական ղեկավարություն եւ ռազմական ղեկավարություն, որում քաղաքական ղեկավարության մի հատվածը Պաղեստինից դուրս է, մեկ այլ հատվածը Պաղեստինի ներսում է։ Այդպես Իսրայելը տարբեր գործողությունների ընթացքում մի քանի անգամ այդ ղեկավարներին հեռացրեց ասպարեզից, բայց այդ կազմակերպության տրամաբանությունը այնպեսին է, որ անձերով պայմանավորված չէ, իրենք ունեն պատրաստի ուրեմն դերակատարներ, որոնք շատ արագ կերպով կարող են ստանձնել կազմակերպության ղեկավարությունը, բայց որպես ազդեցիկ կառույց Պաղեստինում մեծ հաշվով այլևս այս կազմակերպությունը էական ազդեցություն չունի, բայց մի կարևոր բան եմ ուզում նշել, օրինակ տեսակետեր կան, իհարկե դրանք դեռևս փաստարկված չեն, որ նույնպես Համաս կազմակերպությունը ինքը իսրայելական հատուկ ծառայությունների կողմից ստեղծված կազմակերպություն է, ի հակակշիռ Ֆաթի, որպեսզի դրա գործոնն օգտագործելով անհրաժեշտ ժամանակ Իսրայելը ռազմական գործողություններ իրականացնի։ Իրացիոնալիզմը։ Այո, եւ հենց հոկտեմբերի 7-ի 2023-ի հոկտեմբերի 7-ի գործողությունը ընդ որում երբ որ եղավ, ես անկեղծ ասեմ, ես էլ էի հակված նրան, որ իսրայելական հատուկ ծառայությունները այդտեղ անելիք վստահաբար ունեցել են, մի քանի հոգու, եթե նույնիսկ ղեկավարությունում, այսպես ասեմ, այդպես էլ կա, ընդ որում միշտ ունեցել են ղեկավար կազմ իրենց գործակալները որոշումների վրա եւ որովհետեւ նման բարդ իրավիճակում, հա, աշխարհի համար անորոշ շրջափուլում նման գործողություն իրականացնել, ընդ որում շատ հետաքրքիր գործողություն հոկտեմբերի 7-ի հարձակում։ Հոկտեմբերի 7-ի հարձակում։ Ես հիշում եմ Հայաստանում որոշ շրջանակներ հիացած են Համասի այդ հարձակումով, որ այ տեսեք մենք էլ զենք զրահ ենք բան անում, գնում բանակ ենք ստեղծում, տեսեք այսպես հողաթափերով կարելի է պատերազմը սկսել։ Դե հենց դրա մասին է խոսքը, որ մեզ մոտ էլ երբեմն այդ ճիշտ է այդ իրենց այդ ազգային գաղափարները, որոնք մեզ մոտ էլ կան, իրենք այո հասարակության շրջանում հատկապես շատ այսպես անկալելի են, բայց քաղաքական առումով
իրատեսական չեն եւ հղի են նույն տեսեք Գազայի հատվածում հիմա աղետալի իրավիճակ է 2.3-2.4 միլիոն բնակչություն, որի 90%-ից ավելին գլխին տանիք չունի։ Եվ քաղաքական իմաստով շահողը Իսրայելն է, որը լավագույն երազներում չէր կարող պատկերացնել այսպես։ Ընդ որում, տեսեք, ես դրա համար մեծ հաշվով ես կարծում որ այնուամենայնիվ այդ գործողության հետևում կանգնած են իսրայելական հատուկ ծառայությունները, ինչու որովհետև հարձակումը ես շատ լավ հիշում եմ այդ ժամանակ երաշտական միջոցառում էր այդ Գազային սահմանակից հատվածում եւ այդտեղ մոտ 5 տասնյակ երկրներից ներկայացուցիչներ կային, անգամ եթե չեմ սխալվում Հայաստանի Հանրապետությունից են մասնակիցներ, 2-3 մասնակիցներ կային, որոնք ավելի շուտ դուրս էին եկել եւ երբ որ Համասը հարձակվեց, միաժամանակ 3 տասնյակից ավելի երկրների քաղաքացիներ էր գերի վերցել, իսկ սա շատ լավ հնարավորություն է Իսրայելի համար ամբողջ աշխարհի լոյալությունը ստանալու հատկապես եվրոպական երկրներից, Ավստրալիայից եւ այլն, ընդ որում թե զոհերի շարքում կային եւ թե գերիների շարքում կային տարբեր երկրների ներկայացուցիչներ եւ այդ կերպով Իսրայելը կարողացավ 2 տարի շարունակել պատերազմը, բայց տեսեք Համասի դեմ պատերազմը որքան էլ ինքը կարևոր էր Իսրայելի անվտանգության, բայց դա առիթ էր Իսրայելի համար շատ ավելի խորքային խնդիրներ լուծելու։ Իրանի ազդեցությունը թույլատնելու, այսինքն տարածաշրջանում թիվ 1 հակառակորդի ազդեցությունը իր հարևանությամբ անմիջապես թույլատնելու չկա այլևս այն չէ Հիզբալլահ անգամ խոսք է գրում Լիբանանում այս մեկ այլ Իրանի հովանավորյալ կառույցի զինաթափելու մասին, նրա քաղաքական դիրքերը թույլատնելու մասին, Իսրայելի սահմանից հնարավորինս հետ է մղվել, Սիրիայում չկա Բաշար Ասադի վարչակարգ։ Ամերիկյան ավիահարվածները Իրանի միջուկային օբյեկտների։ Այո, այսինքն կարողացավ Իսրայելը այս 2 տարիների ընթացքում էլի եմ կրկնում, օգտվելով Համասի այս հարձակումից զուգահեռաբար իր համար կենսական նշանակության անվտանգային խնդիրներ լուծել։ Հայաստանը, ինչպես նշեցի, Պաղեստինի անկախությունն է ճանաչել, ինձ թվում է նման հարցերին ռացիոնալ կլինի եւ եթե դիտարկենք Հայաստանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունները եւ հասկանանք, թե սցենարի, որ զարգացումն է ձեռնտու հայկական, այսպես ասենք, ներկա քաղաքականության տրամաբանությանը, դա Ադրբեջանի եւ Թուրքիայի հարաբերությունների նորմալացումն է, տարբեր պետությունների հետ գործընկերության խորացում, այդ թվում արաբականի դեպ եւ Իսրայելի հետ ինչքան էլ փորձ արվել է որոշակի ըմբռնման գալ, Ադրբեջանը խոստովանեք այդտեղ հաղթող է դուրս եկել եւ կարողացել է Իսրայելին ամբողջությամբ ներգրավել իրեն, սա ամենևին դատապարտման խոսք չի, որ հաշտվել է այդ իրողության հետ եւ չաշխատել Իսրայելի ուղղությամբ, առնվազն եթե կարողանանք այսպես ռիսկերը կամ վնասները մինիմալ դարձնել Իսրայելից եկող, ասենք, զենքի վաճառքն, դա միգուցե հրաշալի մեզ համար արդյունք լինի եւ իհարկե Թուրքիա, իհարկե Ֆրանսիա, եվրոպական տարբեր պետություններ, որոնք այս կոնֆլիկտում Պաղեստինի կողմից են դիրքավորվել եւ Հայաստան, որը փորձում է, ասես ասենք, իր շուրջ անվտանգային միջավայրը բարելավել։ Ինչ կարող ենք ասել այս մասով։ Չմոռանանք Միացյալ Նահանգներին, որը, ինչպես արդեն դուք նշեցիք, մերձավոր արևելքում է, փորձում թիվ 1 ջութակի դերը կատարել այս բանակցությունները մոդերացնելով, այնպես էլ մեր կոնտեքստում։ Շատ բազմաշերտ հարց եք տալիս, որովհետև ձեր նշած յուրաքանչյուր ուղղություն առանձին մեկնաբանության անհրաժեշտություն է տալիս, բայց էլի փորձեմ ընդհանրական որքան անցալելի կլինի, չգիտեմ, բայց նշեմ, որ տեսեք, նախ մի կողմից Պաղեստին պետության ճանաչումը, նախ Հայաստանի եւ Պաղեստինի ինքնավարության միջև հարաբերությունները դեռևս խորհրդային միության ժամանակներից սկսած բավականաչափ սերտ են եղել։ Այն ժամանակ այլ իրավիճակ է, խորհրդային միությունը Պաղեստինի կարևորագույն աջակիցներից մեկն էր, բայց դա թողնենք մի կողմ, Հայաստանի դիրքավորումը տվյալ դեպքում Պաղեստինը ճանաչելու հետ կապված երկու հիմնական գործոնով էր պայմանավորված։ Նախ այդ շրջափուլում, երբ որ Հայաստանը ճանաչեց, եթե չեմ սխալվում, 3-4 եվրոպական երկրներ ճանաչեցին։ Իսլանդիա, եթե չեմ սխալվում, Իսպանիան, եթե չեմ սխալվում, 4 երկրներ ճանաչեցին։ Այսինքն այդ ժամանակ փորձ էր արվում Իսրայելի վրա համակողմանի ճնշում գործադրել, որպեսզի
դադարեցվեն ռազմական գործողությունները եւ այդ ճանաչումը դիվանագիտական քայլերից մեկն էր։ Ընդ որում պետք է հիշել, որ այդ նույն ժամանակաշրջանում շատ կարևոր դերակատարում ունեին միաժամանակ Իրանը, Թուրքիան, Սաուդյան Արաբիան եւ հատկապես Կատարը եւ այդ ժամանակահատվածը մեզ համար նաեւ կարևոր էր նախ Թուրքիայի Ադրբեջանի հետ կարգավորման առումով եւ մյուս կողմից մուսուլմանական աշխարհում այսպես դրական իմիջի, չասենք ձևավորում, բայց ամրապնդման առումով, որտեղ Ադրբեջանն ու Թուրքիան 90-ականների սկզբից անընդհատ այդ մուսուլմանական աշխարհում իսլամական համագործակցության կազմակերպության շրջանում անընդհատ Հայաստանը ներկայացել են որպես ագրեսոր երկիր, որպես մուսուլմանական հուշարձանները, մսկիթները ուրեմն փչացնող երկիր եւ այլն, հա։ Հիմա այդ շատ լավ հնարավորություններ եւ երբ ասեմ ավելի հարմար պահ չել կարող լինել։ Ընդ որում, եթե կհիշեք, Ֆրանսիա եւ Մեծ Բրիտանիայից հայտարարել են, որ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ընթացքում հնարավոր է որ ճանաչեն, բայց կարծես թե չճանաչեցին եւ կարծում եմ դա պայմանավորված է նրանով, որ Միացյալ Նահանգները բերել էր ծրագիր եւ որպեսզի այս Միացյալ Նահանգների ծրագրին չխոչընդոտեն, դրա համար կսպասեն արդյունքներն, հետո կգործեն։ Այնպես որ այս տեսանկյունից եթե նայում ենք այդ ժամանակահատվածը ճանաչումը եղավ եւ քանի որ Իսրայելն շատ այսպես զբաղված էր այլ կարևորություններով մեծ ուշադրություն էլ չդարձրեց Հայաստանի հետ եւ ասեմ որ ռեսուրսներ էլ չունեն Հայաստանը ինչ որ հակադարձել անգամ Հայաստանում դեսպան չունեն որ հետ կանչեն, հա։ Այնպես որ սա անցանք հիմա այնուամենայնիվ ինչ որ տեղի ունեցել։ Հիմա մենք տեսնում ենք արդեն նոր հնարավորություններ, եթե այս գործարքը կայանա։ Եթե գործարքը կայանում է եւ նաեւ իհարկե մտահոգություններ։ Եթե գործարքը կայանում է, վստահաբար Իսրայելի ամբողջ արդեն ուշադրությունը եւ էներգիան կենտրոնանալու է Իրանի դեմ։ Այսինքն սա որոշակիորեն մտահոգություն է, ինչու, որովհետև մենք տեսնում ենք, որ եվրոպական եռյակն էլ հրաժարվեց այսինքն միջուկային համաձայնագրից եւ փաստացի ըստ էության Իրանի միջուկային համաձայնագիրը այլևս չի գործում եւ միջուկային ծրագրի հետ կանխման հետ հնարավոր նաեւ ռազմական սցենաներ իսկ Իսրայելը կարող է նման արկածախնդրության գնալ, քանի դեռ աշխարհը շարունակում է նման անորոշության շրջափուլում գնալ։ Իրանի նկատմամբ։ Իրանի, այո, հաջորդը կանխատեսել է Իսրայելի եւ Թուրքիայի միջեւ որոշակի հարաբերությունների բարելավում այս առումով, հա։ Ադրբեջանի եւ Իսրայելի միջեւ ավելի ակտիվ համագործակցություն։ Հիմա Հայաստանի համար Իսրայելի հետ հարաբերությունները չափազանց կարեւոր են։ Եվ մենք տեսանք, որ Հայաստանը եւս ողջունեց Գազայի հետ կապված Միացյալ Նահանգների ծրագրերը։ Եվ անգամ նման բարդ իրավիճակում, ինչպիսի հանգուցալուծում է լինի, ինձ թվում է, որ կարծում եմ եւ վստահ եմ, որ պետք է Հայաստանի կողմից ակտիվացվեն շփումները Իսրայելի հետ, ընդ որում երկու ուղղությամբ միաժամանակ, հա։ Չէ՞ այդպես նվիրել Ադրբեջանին այդ երկրի հետ հարաբերությունները, որտեղ տեսեք, այնուամենայնիվ ուզենք թե չուզենք Իսրայելը այս տարածաշրջանում ամրապնդվելու է։ Եվ 2020 թվականից հենց սկզբից անգամ Թուրքիա եւ Ադրբեջանի հետ այսօր դիալոգ կա, հա, եւ փորձառու հարաբերություններ կարգավորել։ Իհարկե։ Այլ չասած Իսրայել, որի հետ մենք ուղիղ կոնֆլիկտ չունենք այսպես։ Չունենք, հենց այդ կողմնակի էֆեկտներն են, որոնք ազդել են։ Նույն Ադրբեջան-Իսրայել հարաբերությունների իրենք ընդ որում սա մի երկիր է, որը հստակ գիտի իր շահերը եւ իր շահերին գնալու համար ինքը շատ հանգիստ կարող է զոհաբերել մեկ այլ երկրի հետ հարաբերությունները։ Օրինակ նույն Թուրքիայի հետ հարաբերությունները իրենք այս պահին ստորադասել են եւ գնում են իրենց անվտանգական եւ ռազմավարական շահերի հետեւել։ Հիմա նույնն էլ այն ժամանակ հաշվի առնելով Ադրբեջանի նշանակությունը որպես նավթի մատակարար, որպես զենքի շուկա, որպես Իրանի համար ոչ միանշանակ հարևան երկիր, իրենք ստորադասում են Հայաստանի հետ հարաբերությունները, դա շատ բնական է։ Հայաստանը ինքն ինձ որպես գործոն գոնե այնպիսի հարաբերությունների ձևաչափ չէ ստեղծել Իսրայելի հետ, որ կարողանա դա որպես ռեսուրս օգտագործել։ Թրամփի ադմինիստրացիան սա ուղղակի գաղափար կարող է
կապող օղակ դառնալ Հայաստան եւ Իսրայել։ Այո, հերիական կա աշխատանք։ Հերիական սփյուռքը Միացյալ Նահանգներում վերջերս աչքովս ընկա, որ Հայաստանի նորանշանակ դեսպանը հերիական սփյուռքի ներկայացուցիչների հետ է սկսել ինչ-որ հանդիպումներ ունենալ, սա շատ կարևոր է, որում եւ Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության շահերի լոբինգի համար եւ թե Իսրայել պետության հետ։ Գոնե Հայաստանի դեմ Իսրայելի լոբինգի ջանքերը դադարեցնել կամ նվազեցնել, դա ու բացի դրանից մեկ այլ կարևոր գործոն էլ, որ հաճախ մոռանում ենք, դա մեր կրոնական եւ ազգային ներկայության եւ այսպես արժեքների արկայությունն է Երուսաղեմում, Իսրայելում, չմոռանանք Երուսաղեմի հայտնի թաղամասերից մեկը հայկական է, քրիստոնեական թաղամասերից մեկը հայկական է, եւ վերջին տարիներին մենք տեսնում ենք իսրայելական տարբեր ծայրահեղական խմբերի կողմից անընդհատ թիրախավորում հայկական ներկայության եւ սա շատ կարեւոր հարց է եւ այնուամենայնիվ նաեւ այս հարցը լուծելու համար մենք պետք է Իսրայելի հետ ունենանք, պահպանենք անընդհատ այդ երկխոսության մեխանիզմները եւ անհրաժեշտության դեպքում իհարկե փորձենք օգտագործել։ Ցավոք կրկնում եմ, մեր ռեսուրսները շատ սահմանափակ են, այսինքն այնպիսի արմատական քայլերի գնալու, օրինակ նույն տեսեք ժամանակին, երբ որ Դոնալդ Թրամփը ճանաչեց Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք, օրինակ դա կարող էր ինչ-որ հետաքրքիր քայլ լինել Հայաստանի կողմից, Հայաստանն էլ միանալ այդ ճանաչմանը, բայց դրա դիմաց Իսրայելից ինչ-որ բան պահանջել։ Բայց դա էլ պետք է հասկանանք, որ դրա այդ դեպքում մենք ամբողջ մուսուլմանական աշխարհի դարձյալ դիրքավորենք մեր դեմ եւ Իրանի, այո, իհարկե։ Այնպես որ ռեսուրսները շատ սահմանափակ են, բայց պետք է միանշանակ օգտագործել։ Իսկ այս պատերազմը, եթե օր առաջ դադարեցվի, իհարկե դա ամբողջ մարդկության շահերից եւ օգտից կբխի, որովհետեւ մեր ժամանակների ամենադաժան հումանիտար աղետն է, կրկնում եմ, 2-3-2-4 միլիոն բնակչությունից տարբեր տվյալներով 50-60 հազար զոհեր կան արդեն եւ մոտ 93% ըստ էության չունի տանիք եւ նաեւ սննդի խնդիր ունի եւ նման մերօրյա հայ ասում են քաղաքակիրթ աշխարհ եւ քաղաքակիրթ աշխարհը այսօր թույլ է տալիս նման հումանիտար աղետ մեր հարևանության։ Շնորհակալ եմ, կհետևենք անպայման զարգացումներին։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել էինք Արմեն Պետրոսյանին։